Այսօր իշխանությունները լայնածավալ արշավ են սկսել հայ առաքելական Սուրբ եկեղեցու դեմ, կոպտորեն խախտելով սահմանադրությունը ու ոտնահարելով մեր ազգային եւ հոգեվոր արժեքները։ Թիրախավորելով եկեղեցին, նրանք փորձում են խարխլել ժողովրդի հավատքը, ազգային ինքնությունը եւ դիմադրելու կամքը։ Այս հարձակումները ոչ միայն հակասահմանադրական են, այլև վտանգավոր հարված են մեր պետականությանը, ազգային միասնությանը ու քաղաքացիական ազատություններին։ Այսօր որոշվում է, պաշտպանում ենք մեր սահմանադրությունն ու հոգեվոր արժեքները, թե թույլ ենք տալիս այս իշխանություններին կոտրել մեր հոգեվոր ողնաշարը եւ անձնիշխանության հաստատմամբ կործանել օրենքի գերակայությունը Հայաստանում։ Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 17-րդ հոդվածը ոչ միայն ճանաչում է հայ առաքելական եկեղեցու բացառիկ առաքելությունը մեր ժողովրդի հոգեվոր կյանքում, այլ նաև հստակ սահմանում է եկեղեցին անջատե պետությունից։ Այս սկզբունքը ամրագրված է նաև խղճի ազատության եւ կրոնական կազմակերպությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենք 16-րդ հոդվածով։ Այսօրվա իշխանությունը, կատարելով Ադրբեջանի հրամանները, կոպտորեն խախտում է սահմանադրությունն ու օրենքները եւ պետական մարմինների ապօրինի միջնորդությամբ քանդում է 1700-ամյա ազգային հոգեվոր կառույցը։ Ավելին, ՔՊ-ն իր նախընտրական ծրագրով խոստանում է սահմանադրության խախտումով գահանկեց անել վեհափառին։ Եթե այսօր թույլ տանք, որ խախտվի հայ առաքելական եկեղեցու պետությունից անջատ լինելու այս հիմնարար սահմանադրական սկզբունքը, ապա վաղը կարող է խախտվել ցանկացած այլ սահմանադրական իրավունք, երկրում հաստատելով բռնապետություն, այն էլ օտարի կառավարմամբ։ Ուստի հարցը պարզ է. պաշտպանենք մեր սահմանադրությունն ու հոգեվոր անկախությունը, թե թույլ տանք, որ ոտնահարվեն մեր հոգեվոր եւ քաղաքացիական ազատությունները, ճանապարհ բացելով անձնիշխանության համար։ Եթե ուզում եք ունենալ ինքնիշխան, արժանապատիվ եւ խելամիտ պետություն, պետք է պաշտպանենք մեր հոգեվոր ու ազգային հիմքերը եւ օրինականությունը, որովհետեւ եթե կորցնենք մեր հավատքը, մեր արժեքներն ու ինքնությունը, եթե թույլ տանք կորցնել օրենքի գերակայությունը, վտանգի տակ կդնենք նաեւ մեր պետականությունը։ Սա ընտրություն է ոչ միայն քաղաքական ուժի, այլ արժեքների եւ տարբեր ապագաների միջև։ Հունիսի 7-ին գնացեք ընտրատեղամաս, ընտրեք Հայաստանի խելամիտ ուղին, քվեարկեք համար 10 Հայ ազգային կոնգրեսի օգտին։